Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել ավանդական չամիչով փլավ, առանց որի անհնար է պատկերացնել Սուրբ Զատիկի սեղանը։ Չամիչով փլավը պետք է եփել շաբաթ երեկոյան կամ կիրակի օրը։ Այսօր ներկայացնում եմ պատրաստման իմ տարբերակը։ Ինչպես տեսնում եք, այն շատ ինքնատիպ և շքեղ տեսք ունի։ Եվ այսպես, ինչ է մեզ պետք փլավը պատրաստելու համար։ 2 բաժակ երկար բրինձ, գետնանուշ, նուշ, ընկույզ, կարագ, աղ և ջրեր, չամիչ, դեղին սալորի չիր և ծիրանաչիր։ Սկզբում սառը ջրով լավ լվանում ենք բրինձը, հետո պիտի լցնենք կաթսայի մեջ և թողնենք 20 րոպե։ Հիմա երկարությամբ կկտրատենք սալորաչիրը և ծիրանաչիրը։ Եթե նկատում եք, ես վերցրել եմ բաց գույնի սալորաչիր, որպեսզի փլավի մեջ գեղեցիկ տեսք ունենա։ Ինչ է մեզ պետք խմորը պատրաստելու համար։ 1 բաժակ մաղած ալյուր, 2 ճաշի գդալ մածուն, 1 ձու և կես թեյի գդալ փխրեցուցիչ և իհարկե աղ։ Ձուի վրա լցնում ենք մածունը, հետո փխրեցուցիչը և լավ խառնում ենք։ Շատերի մոտ հարց կառաջանա, ինչու խմորով։ Ես պատրաստում եմ մեր նախնիների բաղադրատոմսով։ Այս ձևով փլավը տորթի տեսք է ստանում և երբ հյուրերը հավաքվում են սեղանի շուրջ, այն երկար ժամանակ տաք է մնում։ Հիմա կամաց պիտի ավելացնենք ալյուրը և այդ ընթացքում 1 թեյի գդալ աղը։ Ահա ստացվեց այսպիսի խմոր։ Հիմա ինչ պիտի անենք, 2 գունդ պիտի ստանանք, մեկը մեծ, մյուսը փոքր։ Փոքր ալյուր կցանենք ամանի մեջ։ Կծածկենք գնդիկները և կդնենք մի կողմ։ 3 լիտր ջրի մեջ 2 ճաշի գդալ աղ ենք լցնում և 2 ճաշի գդալ ձեթ։ Եվ մեր արդեն քամված բրինձը լցնում ենք վրան։ Խառնում ենք և ուղիղ 4 րոպե հետո պիտի քամենք։ Անցավ 4 րոպե, մեր բրինձը այսպիսի տեսք պիտի ստանա։ Հիմա կքամեմ և շատ սառը ջրով պիտի լվանամ և կանցնենք մյուս գործողությանը։ Թավան դնում ենք գազ օջախի վրա, առաջինը լցնում ենք գետնանուշը։ Մի 2 րոպե պիտի բողվենք։ Հիմա կլցնեմ նուշը։ Սա էլ պիտի բողվենք 1 րոպե։ Անցավ 1 րոպե, հիմա պիտի լցնենք ընկույզը։ Հիմա կլցնենք ջրերը։ Կլցնենք չամիչը, այս ընթացքում կես թեյի գդալ աղ ենք ավելացնում և 1 թեյի գդալ կարագ։
Անջատում ենք գազօջախը եւ ըստ ցանկության կարող եք լցնել 2 ճաշի գդալ կոնյակ։ Ես այսօր պիտի կոնյակով եփեմ։ Մինչ կսառի, կբացեմ խմորը։ Պիտի վերցնենք կաթսը, ինչի մեջ որ պիտի փլավը եփենք։ Այսինքն մենք այսօր պիտի դնենք ջեռոցի մեջ։ Մի փոքր կարակ ենք դնում կաթսայի մեջ եւ տարածում ենք։ Եվ պատերը եւ հատակը պիտի կարակապատված լինեն։ Որից հետո մի քանի հում նուշ ենք վերցնում, ինչպես նկատում եք, կեղև չունի նուշը, եթե խանութում չեք գտնի, շատ հեշտությամբ կարող եք այս գործը իրականացնել, կթռչեք նուշը մեկ օր եւ շատ հեշտությամբ կճեպները դուրս կգան։ Հիմա ինչպես ենք դասավորում նուշը, ծաղիկի տեսք եմ տալիս, որ երբ որ հանենք, գեղեցիկ լինի եւ թմբիկները պիտի դրված լինեն կաթսայի հատակին։ Հիմա կաթսան մի կողմ կդնենք եւ կբացենք խմորը։ Բացելու համար մեզ մի քիչ ալյուր է պետք։ Մի ճաշի գդալ։ Մեծ գունդը կվերցնենք, կդնենք։ Տեսեք, խմորը բավականին պինդ խմոր է, բայց շատ հեշտությամբ բացվում է։ Մեր խմորը այսպիսի տեսք ունի, տեսեք ինչքան բարակ պիտի բացվի, այսինքն արդեն նկատեցիք մի փոքր գունդը բավականին մեծ դարձավ։ Հիմա պիտի տեղավորենք արդեն կաթսայի մեջ։ Ձեռքով կամաց իջեցնում ենք դեպի ներքև, այնպես որ պատերին հավասար կպնեն։ Բրնձի վրա 2 թեյ գդալ աղ լցրեցի։ Հիմա լավ կխառնեմ, թափ տալով, որպեսզի աղը տարածվի։ Կարող եք դուք փորձել, եթե ավելի աղ եք սիրում, մի քիչ կարող եք աղը ավելացնել։ Մի շերտով բրինձը լցնում ենք մեր կաթսայի մեջ։ Չենք սեղմում, որպեսզի երբ որ եփվի, բրինձը չկպնի իրար։ Մի քանի տեղ այսպես կարակ ենք դնում։ Հիմա պիտի լցնենք մեր ջրերը։ Նորից փլավ ենք լցնում, տվյալ դեպքում բրինձ։ Այս անգամ արդեն կլցնենք ամբողջը։ Մի թեթև կդասավորենք եւ կլցնենք մնացած բրինձը։ Մնացած կարակն էլ կլցնենք եւ արդեն երկրորդ փոքրիկ խմորը կդնենք վրան, այսինքն կծածկենք։ Իսկ ավելնորդը կկտրենք։ Ավելի հեշտ է կտրել մկրատով։ Ջեռոցը տաքացնում ենք 350 աստիճանով եւ պետք է եփենք 40 րոպե։ Պատրակաղը մտցնում ենք ջրի մեջ եւ մի քիչ պիտի սեղմենք մեր խմորը։ Այ այսպես։ Հիմա մեջտեղում մի փոքրիկ անց կբացենք, որպեսզի օդը դուրս գա։ Մի քանի տեղից խմորը ծակում ենք, բայց շատ զգուշությամբ, ոչ թե անկյուններում, այլ մեջտեղում։ Հիմա կդնենք արդեն տաք ջեռոցի մեջ։ Անցավ 40 րոպե, ահա այսպիսի տեսք ունի մեր փլավը։
Հիմա ափսե կդնենք վրան եւ շոր կտանք։ Մեր փլավը պատրաստ է։ Հիմա կկտրենք եւ կմբոխշնենք։ Բարի ախորժակ։